Ուրեմն ասեմ նախ ինչ վերաբերում է բոլոր նախարարներին կամ ագրենախարարից սկսած եւ բոլոր նախարարներին որ խոսքը վերաբերում է ես իրենց խղճում եմ ու իրենք համաձայնություն են տվել նման մարդու հետ աշխատելու նման կերպար հետ աշխատելու որտեղ իրանք հավատացել են այդ մանիպուլյացիային սակայն ժամանակի ընթացքում եթե հասկացել են իրանք ով է այդ մարդը այսօրվա երկրի իշխանություն կոչված է եթե չեն հրաժարվել իրանից ուրեմն իրանք շատ թույլ մարդիկ են իրանք էլ այդ նույն միամիտներից են կամ որ հավատալով առ այսօր աշխատել են իր հետ կամ ընթացքային իրենք դուրս են մնացել նաև ինչ պարտալով իբր հայաստանի համին չէ բայց լիքը հարցերը որ այդ մարդը ձեզ հետ քննարկել նույն զորապնասական եւ մնացած բոլորը երբ ստորագրում եք ինչ որ բան եք տանում քննարկելու տարբեր երկրներում տարբեր արտաքին գործոց ամբողջ նախարարությունը որը գործչուներ որը ոչ չեր արվում պարալիզացված վիճակում էր արդյոք դու նույնը չեք տեսնում թե ինչ է կատարվում Ինչ է կատարվում մեր երկրում եւ ժամանակին հրաժեշտ չէիք տալի կամ հրաժարական ներողություն չէիք տալիս։ Ինչ վերաբերվում է, ես խղճում եմ այդ մարդկանց, չեմ ցանկանում ասելու։ Եվ այսօրվա արդյոք նախարարը որ հրաժարական է տվել, դա չի նշանակում որ ինքը իրան արդարացրել է։ Ես դա այդպես կարող եմ ասել, որտեղ ինքը իրան չի ել։ Ինքը իրանցից մեկն է։ Երբ արդեն դանակը, երբ դանակը ոսկորեն են ինքը նորագիտացում, որ մենք պետությունն ու պետականություն ենք գործում, դա էլ արտաքին գործոստ նախարարը։ Այսքան թույլ մարդ ես չեմ կարա պատկերացնել, որ լինի պետության արտաքին գործոստ նախարարը։ Ինչ խոսքը վերաբերում է գլխավոր շտաբի եւ պաշտպանության նախարարությանը եւ սպաներին։ Ես նախ մեր պաշտպանության նախարարությանը ես կասեմ եւ նաեւ Գենշտաբին ես իրաց ոչ մեկ այդ այս վիճակում շփում չունեմ նախքին լիքը լավ զինվորականները կամ որ ծառայում են այս պահին ծառայում են բանակում բայց ցավ եմ ապրում որ զինվորականները այսօր ոտքի չեն կանգնում հենց դեմ տան իրաց նախարարին կամ գլխավոր շտաբի պետին դեպի իրաց նախարարին որպես մարդ որպես տեսակ չեմ կարող ճիշտ պատկերացնել որովհետև չեմ հասկանում ինքը իրաց ճանաչում 90-ական թվականներից երբ նոր էր եկել այո երբ նոր էր եկել Ռուսաստանից դեռ ծովայինի ուսադիրներով նոր էր եկել այն ժամանակվանից ես գիտեմ իրան ես իրան համարել եմ միշտ թույլ մարդ որը ոչ ուժեղ մարդ եմ համարել եւ չեմ պատկերացնում որ ինքը կարող է ղեկավարել պաշտպանության նախարարությունը այս իրավիճակում իսկ վերաբերում է գլխավոր շտաբի գեներալիտետին շատ լավ տղաներ կան այնտեղ որտեղ ծառայության մեջ են եւ կորպուսներում եւ կորպուսի հրամանատարներ կա որը շատերին ճանաչում են իրաց մեջ կան եւ ուժեղ տղաներ եւ թույլ տղաներ ես չեմ վախենում դա ասելուց որտեղ գիտեմ իրաց տեսակը իրաց օրը 10 անգամ եկավ այդ բանը չկարողացան իրաց ճիշտ հա դե գիտեք ի՞նչ դա իրաց արդեն իրաց ուժեղ տեսակը ամեն մեկը Ես ոնց կարող եմ Յուր Խաչատուրով Գրիշայի մասին պատը խոսել։ Իր խոսքը կանգնած ասում է պատերազմից առաջ, պատերազմի ժամանակ, պատերազմից հետո։ Բայց ոնց կարող եմ մեկ ուրիշն այդտեղ համատեր Խաչատուրով Գրիշայի հետ։ Իրանք չունեմ համատելու, որտեղ իրաց թուլամոր տեսակներ գիտեմ նաև։ Եվ գեներալների մեջ, եւ ոչ գեներալների։ Որտեղ մարդ երբ տեսակով թույլ է, տեսակով թույլ է, չես կարող ոչինչ ասել։ Հետո ինչ բան դա կնակրում է գեներալի ուսադիր կամ գրում է գնդապետի ուսադիր։